Օրեր առաջ տեղի ունեցել դերասանուհի Հասմիկ Խոջյանի հարսանիքը, որից հետո նաև ամուսինը մեկնել էին մեղրամսի Շրի Լանկայում։ Երեք էլ Հասմիկը տոնել է իր ծննդյան 27-ամյակը։ Դերասանուհին թերթ գետնեմ լավ եզրույցում պատմել է մեղրամսի վայրի ընտրության, իր երազանքի հարսանիքը կազմակերպելու և համատեղ կյանքի առաջին փուլի մասին։ Հասմիկի խոսքով կազմակերպել էր իր երազանքի հարսանիքը։ Տեսակով այնպիսին է, որ եթե մի բան անում եմ, պիտի լավ անեմ։ Կիսատ-պռատ, թերի բաներ չեմ սիրում։ Հարսանիքը կյանքում մեկ անգամ է լինում, պետք է կազմակերպեի այնպես, ինչպես երազում էի։ Օրս այնքան հագեցած էր ու ինձ համար այնքան հավես անցավ, որ երազում եմ նորից կրկնվի։ Ոչ մի դրվակ չէի ուզի փոխել, իմ կյանքի ամենաերջանիկ օրերից մեկն էր։ Հասմիկի խոսքով իր երազանքի օրվան պատրաստվելուն երկար ժամանակ չի տրամադրել։ Իրականում ես այնքան երկար չեմ պատրաստել, որքան թվում էր։ Վաղուց էինք որոշել հարսանիքի օրը, բայց անընդհատ ձգձգում էի նախապատրաստական աշխատանքները։ Մայրիկս առողջական խնդիրներ ուներ, մինչև իր վիրահատությունը նորմալ չանցավ, չանդրադարձա հարսանիքի թեմային։ Մի երկու ամիս եմ ունեցել պատրաստվելու համար։ Նախ ընտրեցի թեման, ապա դրա շուրջ հավաքեցի բոլոր դետալները։ Ստացանք հենց իմ ուզած թեման՝ տիեզերքը, պատմել է դերասանուհին։ Հասմիկ նորվա ընթացքում փոխել էր ոչ միայն զգեստը, այլև սանրվածքը։ Վստահեցնում եմ, դա իրենից շատ ժամանակ չխլեց։ Սանրվածքի հարցում չէի կողմնորոշվում որն ընտրել։ Բարձահարդարս առաջարկեց երկու սանրվածք կանենք ու փոփոխության համար ուզեց 15 րոպե։ Հասկացա, որ երազանքս լիարժեք իրականացնելու համար կարելի է տրամադրել 15 րոպե։ Հագուստս ևս երկրորդն էր, քանի որ միշտ երազել եմ եկեղեցի մտնել մեծ փեշով ու քողով զգեստով։ Ռեստորանում շատ ավելի հարմար էր, երբ զգեստը թեթև է լինում։ Իմ առաջին զգեստը բավականին ծանր էր, այնքան որ երբ սրահից բարձրացանք, տուն դժվարությամբ էի տեղից բարձրանում։ Բոլորն ասում էին, ինչպես ես հագնելու, բայց կարողացա հագնել ու լավ էր, պատմել է դերասանուհին։ Հասմիկի հարսանեկան երկու կերպարն իրենից կտրուկ տարբերվում էր, հենց սա էլ եղել է դերասանուհու նպատակը, ինձ համար երկուսն էլ լիարժեք էին, առաջինը որպես դասական, երկրորդը ավելի թեթև։ Հասմիկը երջանիկ է նոր կարգավիճակում, նորապսակ զույգին հաճախ վախեցնում են կենցաղային խնդիրները, բայց դերասանուհին լավ է տրամադրված։ Եթե երկու մարդ իրար սիրում են, որևէ բարդ բան չկա միասին ապրելու մեջ, փոխվում է միայն մեկ բան, կենցաղը։ Համաձայն է, որ կենցաղը շատ բարդ է, բայց եթե կասեր, ամենաբարդ բանն էլ կհաղթահարվի։ Համենայն դեպս ես այդպես եմ կարծում։ Դեռ նոր է ամեն ինչ, հուսով եմ, այդպես կլինի։ Սիրելի հետ ամուսնական կյանքի մեկնարկը սկսվեց Շրի Լանկայում, մեղրամսի վայրի ընտրությանը չեմ մասնակցել։ Սա ամուսնու անակնկալն էր ինձ։ Մեր համատեղ կյանքի առաջին անակնկալն է, որը մաքսիմալ վայելում եմ։ Ամեն բան այնպես է, ինչպես կլինե, եթե ես կազմակերպած լինեի, չկա մի բան, որ մտածեմ ես այլ կերպ կկազմակերպեի։ Իդեալական է, ուղղակի վայելում ենք մեր հանգիստը, պատմել է դերասանուհին։ Ինչ վերաբերվում է աշխատանքին, նա նշել է, որ ամուսնությունն այս առումով ոչինչ չի փոխի։ Լավ ու հավես առաջարկի դեպքում կնկարահանվեմ, որովհետև դերասանությունն իմ մասնագիտությունն է։ Որքան էլ ամեն ինչ իր տեղում լինի, միևնույն է, երջանկությունը լիարժեք դարձնելու համար պետք է ամեն ինչ համաչափ բախշված լինի։ Ընտանիքը, աշխատանքը, ընկերները, հոբիները։ Ինձ մոտ կարծում եմ կստացվի, եզրափակել է զրույցը դերասանուհին։